Ողջույն սիրելիներս, դուք կրկին Սահականուշի խոհանոցում եք և ես անչափ ուրախ եմ ձեզ տեսնել։ Ինչպես տեսակ, այսօր պատրաստում ենք տոնական շատ համեղ միջաշ, որտեղ օգտագործելու ենք և խմոր, և միս, և իհարկե բանջարեղեն։ Ահա պատրաստվում եմ հավը կտրտել, մաքրում ենք ավելորդ մասնիկներից և կտրտում ենք հավը, ինչպես կարող ենք, ինչպես սիրում են ձեր ընտանիքի անդամները, ինչպես ձեզ հարմար է։ Լավ կտրտելուց հետո չենք մոռանում նախապես աղաջրի մեջ դնել 1-2 ժամ, շատ ավելի համեղ է լինում։ Դնում ենք եփելու, հավաքում ենք ավելորդ կափը, փրփուրը, ինչպես ասում ենք, աղ ենք ավելացնում և թողնում ենք հանգիստ եփվի, բայց շատ չենք եփում, մի փոքր տեղ թողնում ենք հետոյի համար։ Այժմ պատրաստելու ենք խմորը։ Խմորի համար վերցրել եմ մի ձու, մի թեթև գդալ աղ, խառնում ենք և ավելացնելու եմ 2 բաժակ սառը ջուր, պատրաստում ենք շատ սովորական համեղ խմոր։ Մի փոքր խառնում ենք, որպեսզի աղը լուծվի հեղուկի մեջ և ավելացնում ենք ալյուրը։ Ասեմ, որ ավելացնելու եմ 4 բաժակ ալյուր։ Ինչպես գիտեք, բաժակի տարողությունը 200 միլիգրամ է։ Սա իմ չափի բաժակն է։ Ավելացնում եմ արդեն 4-րդ բաժակը և սկսում եմ խմորը հունցել։ Ինչպես տեսնում եք, մի փոքր էլ ավելացրի, սա իհարկե 5-րդ բաժակն է, բայց մենք ամբողջապես չենք օգտագործելու, մի փոքր ավելացնում եմ, հունցում ենք խմորը, տեսեք գեղեցիկ, պինդ և էլաստիկ խմոր է ստացվում, այսքան ալյուրը ավելացավ, սա էլ հետո կօգտագործենք խմորը գրտնակով բացելու ժամանակ, թողնում ենք խմորը 10-15 րոպե հանգստանա, ծածկում ենք պոլիեթելենային թաղանթով, սրբիչով և դնում ենք մի կողմ։ 10 րոպեից արդեն խմորը հանգստացավ, այսքանը բավական է առաջին անգամվա համար, տեսեք արդեն հանգիստ է, շատ փափուկ, բայց չկպչող խմոր ունենք։ Թեթև հունցում եմ մի րոպեի չափ, ոչ ավել, և բաժանում եմ 3 հավասար մասի, դուք կարող եք բաժանել 2 մասի, այդ դեպքում ձեր լավաշները ավելի մեծ կստացվեն, բայց քանի որ ես սովորության համաձայն բաժանում եմ 3 մասի, որպեսզի միջին չափի լավաշներ ունենամ, դրանցով աշխատելը շատ ավելի հեշտ է, ահա 3 հավասար կունդ ունեցա, թողնում եմ արդեն մի կողմ հանգստանալու, այս ընթացքում պատրաստում եմ խճողակը, միջուկը։ Միջուկը լինելու է համեմ, առատ համեմ ենք վերցնում և 6 գլուխ սող։ Դուք արդեն կարող եք ըստ խմորի չափի, եթե կես չափաբաժին եք վերցնում, վերցնեք այս բաղադրիչների կեսը։ Սողը կտրտում ենք շատ, բարակ, կիսալուսնաձև, շերտերով, ինչու եմ ասում շատ բարակ, որովհետև սա պիտի եփվի, որպեսզի շատ ավելի նուրբ և համեղ լինի։ Սոխի վրա ավելացնում եմ մի թեյի գդալ աղ և մի թեյի գդալ սև պղպեղ։ Խառնում եմ սոխը, մինչև որ ամբողջ այս բաղադրությունը հավասար ձևով պատի սոխին, այսինքն սոխն ենք համեմում, ահա ստացվեց այսպիսի մի պատկեր, այժմ կտրտում ենք համեմը, կտրտում ենք այնպես, ինչպես կարողանում ենք, ոչ շատ խոշոր, սովորական ձևով, խառնում ենք համեմն ու սոխը իրար, ասեմ արդեն հոտը հրապուրի չէ, սոխը, համեմը և սև պղպեղը միասին պատկերացրեք ինչ անուշ բույր է ունենալու։ Այժմ բացում եմ լավաշները, իհարկե սա մեր հաց լավաշին չի վերաբերվում, բայց լավաշանման ենք բացում, ունեցավ 2 թիզ իմ ձեռքով երկարություն և լայնությունն էլ տեսնում եք երևի 1 ու մի քիչ, բարակ նուրբ խմոր եք բացում։
շերտ եք բացում։ Տարածում եմ մի մասը սոխու համեմի, և սկսում եմ ռուլետաձև փաթաթել։ Մի փոքր մանրամասնորեն եմ ցույց տալիս, որովհետև հնարավոր է որոշ մարդկանց համար սա նորություն լինի, կամ եթե միջուկը չի նորություն, ուրեմն փաթաթելու ձևն է նորություն, չգիտեմ։ Ես բացատրում եմ ամենայն մանրամասնորեն, որպեսզի եթե որոշեք հանկարծ եփել, ոչ մի հարց չունենաք։ Ահա, միացնում ենք եզրերը շերտին, որպեսզի բացտեղ չունենանք, մի թեթև գլորում եմ և վերջ։ Մեր ռուլետը արդեն պատրաստ է, այժմ մնում է կտրտենք։ Ահա, այսպիսի գեղեցիկ ռուլետ ենք ունենալու, կտրտում ենք երկու մատ լայնություն ունեցող կտորների, այսպես կտրտում ենք ամբողջը, մի գնդից ստացվում է 14-15 կտոր, պատկերացրեք 3 գնդի դեպքում 42-45 կտոր մենք գնդիկներ կունենանք խմորի, և ասեմ, որ հանգիստ կարող եք այս տեսքով դնել սառցախցիկ, սառեցնեք, և երբ ցանկություն ունենաք եփելու, արդեն պատրաստի խմորներ կունենաք և կունենաք շատ համեղ ճաշ։ Այսպես պատրաստում ենք մնացած 3 խմորները, և ստացվում է մեր ռուլետները կտրտած վիճակում պատրաստ են։ Վերցնում ենք լայն հատակով կացա, մի փոքր բուսայուղ եմ լցնում, կարակ, և մսի կտորները, որոնք արդեն եփված են, բայց ոչ շատ եփված, քանի որ խմորի հետ էլ պիտի եփվեն, ավելացնում եմ սև պղպեղ, կարմիր պղպեղ, սա ևս ըստ ճաշակի, մի փոքր տապակում եմ այս յուղի մեջ, այսպես միսը շատ ավելի համեղ է լինում, և ավելացնում եմ հավի եփվելուց մնացած արգանակը, լցնում ենք այնքան, որ հավի կտորները լրիվ ծածկի, մի փոքր էլ բարձր մնա։ Ես ամբողջ արգանակը լցրեցի և այսպիսի տեսք ունեցանք, այժմ թողնում ենք սկսի եռալ և ավելացնում ենք մեր խմորի կտորները, այս գեղեցիկ փոքրիկ ռուլետները։ Ահա, ամբողջը ես լցրեցի, այսպիսի տեսք ունեցավ, թողնում ենք 10 րոպե եփվի, 10 րոպեից հետո նորից գործողություն պիտի կատարենք, այսինքն պիտի ավելացնենք կտրտած օղակաձև մի պղպեղ և մի լոլիկ, և համն է լավ ստացվում, և տեսքն է շատ գեղեցիկ։ Այժմ կփակենք կափարիչով, կեփենք ևս 10 րոպե, և մեր արքայական, մի վախեցեք այս բառից, ճաշը արդեն պատրաստ է։ Ահա այսպիսի տեսք ունեցավ մեր ճաշը, խմորով, համեմով, սոխով, այս համեղ հավի մսով, բուրավետ ճաշատեսակը։ Դե ինչ, սիրելիներս, արդեն մատուցելու ժամանակն է սեղան դնելու, փորձեցինք մատուցել այս ձևով, որպեսզի ումքինքին ինչը հաճելի է այդ ձևով ուտի, իհարկե չենք մոռանում մի գդալ թթվասեր ավելացնել, և իհարկե յուրաքանչյուր խմորային ճաշ իմ մոտ ուղեկցվում է մածնաբրդոշի ներկայությամբ։ Եվ այսպես ես ավարտեցի իմ աշխատանքը, ուզում եմ ձեզ կրկին շնորհակալություն հայտնել ձեր թանկարժեք ժամանակը ինձ տրամադրելու համար, և ասել,
Ցտեսություն, մնաք բարյավ, մինչև նոր հանդիպում։